Ախալքալաքի խասբաղճը զբոսագին համարվում է քաղաքի կենտրոնական զոնայի կանաչ գոտին, որի նկատմամբ ուշադիր վերաբերմունքն անշուշտ խիստ կարևոր է։ Զբոսագին արդեն 138 տարեկան է։ 19-րդ տարի վերջերին 1882 թվականի հուլիսի 17-ին է տեղի ունեցել այգու հանդիսավոր բացումը։ Այն ժամանակ լինելով նորույթ շատ գեղեցիկ 200 ծփի ծառատեսակի մատղաշ տնկիների հոծ շարքերը եւ անուշաբույժ ծաղկակազոններից արձակ բուրմունքը խելացուցիչ տեսքի համար պատահական այգուն տվել է խաս բաղճա անվանումը։ Այն հիմնադրվել է ջավախքի երախտավոր զավակ անվանի գործարար երջանկահիշատակ Ստեփանոս Անանիկյանի մտահղացմամբ եւ 5 տարվա տքնաճան աշխատանքի արդյունքում։ Ժամանակի առաջընթացին զուգահեռ այգին փոխանցվել է սերնդե սերունդ։ Այժմ ինչքան էլ Ախալքալաքի մունիցիպալիտետի ղեկավարությունը IP սերվիս կազմակերպության միջոցով ջանքեր է գործադրում այգին գեղեցկացնել, կանաչապատել, ծաղիկներով զարդարել, միևնույն է, անմիջապես միտումնավոր փչացվում, գողացվում կամ էլ ջարդուփշուր է արվում, ասենք գիշերային լուսավորության լապտերները եւ այլն։ Այս մասին ԱՏՎ 12 հեռուստատեսությունը բազմից է անդրադարձել։ Խաս բաղճա զբոսայգին թերևս ամենաշատ փոքրիկների համար է սիրված վայր համարվում, որովհետեւ նրանք այստեղ կարող են ազատ խաղալ ու վազվզել։ Խաղահրապարակը, որը մոտ 3-4 տարվա պատմություն ունի, փոքրիկներին շատ է ուրախացնում, ստեղծում է հեքիաթային աշխարհ, սակայն փոքրիկների համար ևս հիասթափություն է, որ իրենց սիրելի խաղահրապարակը երկար ժամանակ է, որ ջարդված է, մատնված անուշադրության ու կարծես վերածվել է դարանակալ թագարդի։ Մի փոքր անզգուշության դեպքում կարող է նրանցից որևէ մեկը լուրջ վնասված կստանալ։ Արդեն ամառը մոտենում է, խասբաղճան էլ լինելու է առավել մարդաշատ։ Անշուշտ մեր փոքր քաղաքի այգին մեզ ախալքալաքցիներիս համար անփոխարինելի է։ Հանգիստ է, անդորը լավն է, սարերը նոր, կարծես ինֆորմացիա է ամեն մարդու համար, և ակտիվացիան է հաճելացն ամեն այս հայաստանը, որպեսզի մենք մարդիկս կարողանանք մեր հանգիստը վայելել, հազար ժամանակվա հանգիստը վայելել։ Ես մանգավարժ մաչմաչկոս եմ, աշխատիրներն բարապում, որոնք ընդունել աշխարհի տարբեր բուհեր։ Միջավայրը ինձ համար շատ մեծ հանգստություն է տալիս, հրաշալի է։ Մենք այստեղ գնում մեր մեծ Վիպասան Լեոնիդ Դեմիրճյանի արձանի իհարկե։ Դա զմայլերի մի հրաշալի տեսարանը բացում համար այստեղ։ Տարբեր տարիքների անդրադարձը շահմանակավորում մեծացրելու են ասալ ունեցող մարդիկ։ Մի խոսքով, սա լավ հանգստի միջավայր է, ես այդ դա բարում։ Իսկ մաքրությունը ինչպես կգնահատես։ Մաքրությունը ամեն անգամ ճիշտը ճիշտն է, հենց մի 10-րդ առաջես մտածում էի, ամեն անգամ դերևները բան լսած ինչի մաքրությունը հրաշալի է։ Խասբաղճա զբոսայգին անվանի բարերարի Ստեփանոս Անանիկյանի անակնկալ նվերն է եղել ախալքալաքցիներին։ 1897 թվականին վախճանվել է Ստեփանոս Անանիկյանը եւ թաղվել այգու Հյուսիս-Արևելյան անկյունում։ Գերեզմանի վրա կանգնեցված է եղել հուշարձան, որն այժմ չկա։ 1937 թվականի ախալքալաքի շրջկոմի քարտուղար Սերգեևի առաջարկով ընդարձակվել է խասբաղճայի տարածքը, իսկ 50-ից 60-ական թվականներին այգին ենթարկվել է կապիտալ վերանորոգման։ Մեր այգին, որը կոչվել է խասբաղճա, 5 տարվա ընթացքում է կառուցվել, հեղինակը գործարար Էլի Բարեգործ ազնվորությունը ախալքալաքցի Ստեփան Անանիկյան ազգանունով։ Նա դիմել է տեղական իշխանություններին և վերցրել է այս տարածքը, այն ժամանակ այս տարածքի կես մասն է եղել ուղիղ այն մասը, որտեղ հիմա սրճարանն է, այդտեղ եղել է Ռուբեն Տեր Մինասյանի տունը, իսկ հետագայում այդ տունը արդեն ինքը վաճառեց, վերադարձավ, գնաց Երևան և հետո ընդարձակվեց, կես մասով ընդարձակվել է։ Շատ մեծ աշխատանք է կատարել Անանիկյանը, որ գնացել է մինչև Բաքուրյան, հասել է այդ կողմերը, որովհետև այն ժամանակ մեր տարածաշրջանն եղել է ծառազուրկ, և միայն Բորժոմի, Բաքուրյանի տարածքում կար։ Եվ այնտեղ նա ուներ ծանոթ վրացի ընկերներ, նրանց միջոցով այստեղ բերել է ծառներ, ծառատնգեր է բերել, ինչպես նաև ծաղիկների հատիկներ է բերել, և այն 5 տարվա ընթացքում նա կարողացել է այգին ստեղծել։
սկզբում պարիսպներ է կառուցել մոտ 3 մետր բարձրությամբ, փայտե պարիսպներ են եղել, շրջափակել է, որպեսզի ոչ ոք չիմանա, թե ինչ է անում, մարդիկ են նշանակել, պահակներ, և 5 տարուց հետո իր տունն էլ եղել է այգու կողքին, առավոտյան մի օր տեսնում է, որ արդեն պարիսպի ծառերի ճյուղերն են երևում, ու ներս է մտնում, զգում է, որ արդեն ժամանակն է բացելու, Եվ հրավիրում է, նշանակում է օր, այս ժամանակ ուրեմն քաղաքապետարանի աշխատակիցները, իշխաններ են գալիս նաև Թբիլիսից, հոգևորականներ, և բացման ժամանակ ներքևից է եղել դուռը, այս մուտքը, երբ մտնում են քաղաքապետը և կինը միասին, ծաղիկների բուրմունքը և այս գեղեցկությունը տեսնելով քաղաքապետի կինը ասում է, «Էսինչ լավ խաս բաղճա է»։ Եվ այդ խոսքը տարածվում է։ Եվ դրանից հետո մնում է խաս բաղճա։ Ու նույն օրը քեյֆ ուրախություն է լինում այստեղ, նրա միջոցով կազմակերպվում է այդ հանդիսությունը, մինչև կեսգիշեր, երիտասարդները հակրված, կապնված, և հետո իր միջոցներով երեխաների համար լիմոնադներ են այստեղ, բուլկիներ են վաճառվում։ Եվ դրանից հետո այս այգին գործում է առ այսօր։ Ինչ վերաբերում այսօրվա վիճակին, իսկապես ձեր ասածով արդեն լավ վերականգնվել է այգին, լավ խնամում են և մաքրում են և ջրում են, արդեն խոտաբույսեր են նորից աճեցնում, և սա շատ լավ աճելի երևույթ է, ցանկալի է, որովհետև մեր առաջին հանգստավայրն է, որտեղ գալիս են և մեր թոշակառուները և երեխաները, համանավանդ տաքորերին հանգստանում։ Եվ հետո նաև կավելացնեմ մի բան, որ էլի այս տեղեկատվությունների նույն այս այգու հեղինակը, որ Ստեփան Անանիկյան անուն ազգանունով է, հուղարկավորված է այստեղ ներքևում, էլի մենք մի անգամ մի շարք քաղաքացիներով դիմել ենք, որպեսզի գոնե այդ վայրում էլի նրան հուշամ մի շատ աղտակ հուշակար լինի, այո, որովհետև փոքր գործ չի արել, և սա նվիրել է, մեր ժողովրդին է նվիրել ամբողջապես իր փողերով, իր գործունեությամբ։ Արդեն 138 տարի անցել այն օրից, երբ հիմնադրվել է ախալքալակի խաս բաղճա զբոսայգին։ Սերունդների հիշողությունից գրեթե անհետ ջնջվել է թե այգու հիմնադրման պատմությունը և թե բարերարի մասին, լավ է ուշ, քան երբեք, ինչու հուշակար կամ հուշատախտակ չկա այգու տարածքում, որտեղ գրված լինի բարերար Ստեփանոս Սանանիկյանի մասին։ Բարեգործ մարդկանց կատարած գործերը խոսում վկայություն է նրանց մարդկային մեծ կոչումի մասին, իսկ սերունդ ները պարտավոր են գնահատելու թե մեծերին և թե նրանց թողած մեծագույն արժեքները։